Պան Հարությունյան, ի՞նչ եք կարծում, համընդհանուր այս բողոքի ալիքը ի վերջո հիմք կլինի Փաշինյանի համար, որ նա հրաժարական տա։ Եթե այն դառնա համաժողովրդական, եթե մեր ժողովուրդը գիտակցի, որ ոչ թե խնդիրը անցած պարտությունն է, այլ հարմարվողականությունը այս պարտության հետ, այն որ ամեն օր ժողովրդին սրսկում են, որ դե հաշտվեք, ուժեղ էին, հաղթեցին, ամեն օր մենք նոր պարտություններ են կրում, եթե ժողովուրդը դրա հետ չհամակերպի եւ գիտակցի, թե ուր ենք մենք գնում, որ ամենավտանգավորը դեռ արջևում է, կարծում եմ անխուսափելիորեն կլինի շատ ավելի լայն համաժողովրդական շարժում։ Պան Հարությունյան, ձեր կարծիքն հետաքրքիր այդ նոյեմբերի 10-ի հայտարարության մասին, մասնագիտական կարծիքը։ Շատերը ասում են, սա իրավական ուժ չունի, սա փաստաթուղթ չէ։ Ես ինչ-ի ուզենա պատասխանել մի պատճառով, որտեղ այսօր ես ստիպած, եթե մասնագիտական վերլուծություն անեմ, ես պետք է խոսեմ նաև ուժեղ եւ թույլ կողմերի մասին, ինչի՞ չէ ուզենա անել հրապարակավ։ Մանևրել հնարավոր է դրա շրջանակներում, մանևրել հնարավոր է։ Այն որ այդ փաստաթուղթը արված է եղել շատ հապճեպ եւ ենթադրում է հարյուրավոր էջեր ավելի մանրամասն մեխանիզմների, որոնք պետք է դրվեն դրա տակ, դա ակնհայտ է եւ դա իսկապես պահանջում է շատ լուրջ արեստավարժ մոտեցում։ Քաղաքական իշխանությունների մոտ մանավան ստեղծվել է, սկսվել է մի դիսկուրս, որ Վազգեն Մանուկյանը ինչքանով են կալելի, ինչքանով չէ են կալելի, Վազգեն Մանուկյանի անձն է այստեղ, թե իշխանությունը փորձում է խոսակցությունը դեպի այլ ուղղությամբ տանել։ Բանն այն է, որ իշխանությունը ցանկացած անձի, եւ եթե լիներ անգամ Հիսուս Քրիստոսը, նրանք ակնհայտորեն կսկսեին նրան եւս փնովել, որտեվ խնդիրը այստեղ ոչ թե այն է, որ իշխանությունը հետաքրքրված է ով է լինելու քաղաքական ուժերի առաջադրած միասնական տեղնացում, այլ որ որևէ մեկը չլինի, այսինքն դրանով է պայմանավորված իրենց քննադատությունը։ Պան Հարությունյան, իշխանությունն էլ իր հերթին չի բացառում, որ հունիս մայիսին գուցե գնան արտահերտ ընտրությունների, սա այսպես ասած բավարար հաստարկ էս, որպեսի հասարակությունը կամ 17-16 ուժերը սպասեն հունիս մայիս ամիսներին։ Ամենևին, որտեղ մենք օր-օրի նոր պարտություններ ենք կրում, ինչպես պատերազմի հոկտեմբերի 1-ի դրությունը տարբերվում էր հոկտեմբերի 30-ի դրությունից, նույն ձևով մենք այսօր տարբերվելու ենք մայիսի դրությունից։ Եթե նպատակ այն է, որ մենք շարունակենք պարտվել եւ հետո արդեն ունենանք բացարձակ ջախջախված երկիր, ես կարծում եմ, որևէ մեկը չի կարող դրա հետ համակարգվել, որևէ սթափ մարդ, որը իր ճակատագիրը կապում է այս երկրի հետ։